Առաջին խոսակցության ժամանակ դեստեղ դրա մասին արդեն ասել եմ, բայց նորից ասեմ, ավտոկլավի ժամանակ ես Զորաշեն ՍՊ անունը ինչ չեմ էլ իմացել եւ արդեն նշեցի, որ խոսքը եղել է հետաքրքրվածության մասին եւ դրա մասնակ տեղի ունեցել։ Մյուս խոսակցությունների ժամանակ, երբ որ արդեն ինձ հայտնի էր, որ կապեն ՍՊ, որը այդ անձանց միջամտության փորձում են, այսպես ասած, ստենդեր հաղթացնել, այդ ժամանակ Զորաշեն ՍՊ-ի անունը տրվել է։ Ու ինքովս դուք ստացել եք պատասխան, որ այո, իմ աշխատակիցներինն է։ Դիտենք, ուղիղ այո, իմ աշխատակիցներին է պատասխան, դա չեմ հիշում, բայց նախաքննական սուսմունքների մեջ էլ չեմ հիշում, որ դա զան ասածն է, որ դուք տենց ուղիղ տեքստով ինձ տենց բան ասած լինեք, բայց ես ձեզ դրա մասին ասել եմ։ Որ մեր խոսակցությունը ելել է Զորաշենի մասին միակ հավաստող բանը չատն է, մեզ մեսենջերի ներգրավություն է, որտեղ եթե ես որևէ ձևով ձեզ ուղիղ ասած լինեի, որ այո, իմ աշխատակցին պատկանող կազմակերպությունն է Զորաշենը, ես ձեզ վստահացնում եմ, դուք ոչ թե 17%-ի մասին կհիշատակեիք մեսենջերում, այլ կասեք, որ դու նախաքննության ժամանակ, երբ որ մենք առնել ենք, դուք ասում եք, որ մեսենջերի չատին նախորդել է գրագրությանը, նախորդել է հեռախոսազրույց։ Եթե ես ձեզ հեռախոսազրույցով ուղիղ ասեի, որ Զորաշեն ՍՊ-ն ընդունեի, որ Զորաշեն ասել են, որ հարցրել եմ, հետ եմ ցանկել, երկուսը ասել են նախաքննությունները։ Եթե ես ձեզ ուղիղ ասեի, որ Զորաշեն ՍՊ-ն պատկանում է Սանդիվարյանին, բնականաբար դուք հղում կանեք մեր խոսակցության, մեր գրագրության մեջ, եւ ոչ թե ոկանեք, որ չգիտեմ ինչ կազմակերպությունա, չգիտես ինչ կազմակերպությունա, ինչ ես 17%-ը նշում։ Իհարկե ես այդպես չեմ ասում, Զորաշենի, ուղղակի չգիտեմ Զորաշենի չէ։ Առհասարակ ինձ իմ աշխատակիցը ներկայացրել է, որ կա կազմակերպություն, որով 17%-ը առաջնորդ հաստատություն ունի։ Դուք հարց չեք տալիս։ Հարցը հետեւյալն է։ Եթե ես ձեզ նախապես ասած լինեի, որ այո, դա պատկանում է ՊՎՑ-ի աշխատակցի, դուք արդյոք չեք հղվանի նախապես մեր խոսակցությանը եւ չեք ասի, որ ոչ չգիտես, ես որովհետեւ չաթի մեջ ես ասում եմ, որ չգիտեմ ինչ կազմակերպել, դուք կնշեք, հարց կտեք, ասեք, ոչ չգիտես, որովհետեւ մենք նախապես ասել եմ ընդունել եմ որ աշխատակցին դա։ Շնորհակալ պատասխանամ։ Այս հարցը առերեսման ժամանակ էր ապրվել, եթե չեմ սխալվում, եւ չաթում պարոն Սանասյանը չի ասում, ես ուզում եք չաթը դրամադրեմ նաեւ չաթը։ Պարոն Սանասյանը, եթե չեմ սխալվում, չի ասում, ես չգիտեմ, ասում է, ինչ չի հետաքրքրում, դրան տարբեր բաներ են, եթե եկեք ֆիքսենք այդ մեկ։ Երկրորդը, ես չեմ ասել որևէ տեղ, որ պարոն Սանասարյանը տենց ուղիղ տեքստով ինձ ասել է, այո, Զորաշեն ՍՊՀ-ն պատկանում է Սամվել Ազյանին կամ ինչ-որ մեկին։ Ես նշել եմ միայն, որ ես ինքս եմ դրա մասին բարձրաձայնը եւ այդ չաթի ժամանակ եւս մեկ անգամ, երբ որ պարոն Սանասարյանը ինձ չի հետաքրքրում ուննա, հղում կատարող այդ պահին խոսակցության կոնտեքստում քննարկված մի թեմայի, այդ պահին ասել եմ, եթե չի հետաքրքրում կամ չգիտես, բա ո՞նց է, որ կոնկրետ էս թիվը գիտես։ Հիմա թե դա ընդհանուր շուկայի ուսումնասիրության արդյունքը, որ իրենք բոլորը գիտեն, բոլոր բրենդերը այդքանի տոկոս են աշխարհում ծածկում, թե կոնկրետ ուղիղ կապ ունի, որ ինքը գիտի, որ Զորաշեն ՍՊ-ն Սամվել Ազյանը, ես դա չգիտեմ, ես դա չեմ պնդում։ Պարզա պատասխանը։ Այո, պարզա, շնորհակալություն։
Պարզապես ձեզ մի հիշատակում անեմ, որ հետ ուրիշ կարճում է, որ ես ասում որ չատից եմ ինչպիրում, Արշյան Զորաշյանը չգիտեմ ինչ կազմակերպություն է, ինչ չի հետաքրքրում։ Հա, դա օքեյ։ Բայց ամեն դեպքում ես նշել եմ նրանից առաջ ինչ է դրել։ Խնդիրների մասին մենք քննարկում ենք ապա։ Այսքանը դիալիզի պարագաների առողջական խնդիրը։ Հարցադրում եմ պարոն Թովոսյանի կողմից, որ առողջական խնդիրներ կան, ինչու է։ Հա, ոչ թե անձանց միջև, այլ այո, այո։ Այսքանը արգելի դատարան, ուրիշ հարց չունեմ, բնականաբար ընկերոջ կիմանանք ճիշտ եք ասում, դա նիստերը կարա շատ երկարի, ու ընթացքում նոր թվեր հայտնվեն, բայց հետո մենք որոշ տեսնենք, թե ՊՎԾ-ի արդյունքում, ՊՎԾ-ի գործունեության արդյունքում, անկախ նրանից, թե արդյունքում ով ինչ շահ հետապնդում դե թե չի հետապնդում դե, բայց արդյունքում հետո մենք որոշ տեսնենք, որ ՊՎԾ-ի գործունեության արդյունքում պետությունը շահել է շատ։ Աջան հարցեր խնդրեմ։ Ամեն հարցը, որ Խաչատրյանը արդեն ընդգծեց, ազգային